Պապայն, արդեն մի քանոր ինչ քննարկվում է հայտնի վեթինգի գաղափարը, որ ներդրվեց վարչապետի կողմից այդ խոսքը, դուք ինչ եք ասում, ինչից պետք է սկսել վեթինգը, քանի որ այս ընթացքում տարբեր կարծիքներ են հնչում։ Դեցեք իրավաբան չեմ, խորը մասնագիտական կարծիք չեմ կարող տալ, բայց կարծում եմ երկու կարևոր բաղադրիչ պետք է անպայման հիմքում լինի։ Առաջինը դատավորների կատարած վճիռների իրավաչապության աստիճանը, ես ենթադրում եմ, որ դա պետք է նայվի ավելի բարձր դատական այցաներում բեկանվել է, թե ոչ, նաև այդ թվում եվրոպական դատարանում, և եթե մեծ թիվ են կազմում, դա պետք է մասնագետները նայեն, ես իմ կարծիքն եմ ասում, ապա բնականաբար այդպիսի դատավորների հետ կապված ուրեմն որոշում պետք է լինի։ Եվ երկրորդը, կարծում եմ, անպայման եկամուտների ունեցվածքին, որոնք ոչ միայն իր անունով կամ այսպես առաջին կարգի բարեկամների, միգուցե նաև երկրորդ կարգի բարեկամների անունով ինչ գույք կա հայտարարագրած, սա ինչ ունեմ, որովհետև ստեղության նայում ենք, շատ շատերի հետ կապված առաջին հայացքից խնդիր չկա դրամական եկամուտների, բայց այսպես ասած ունես բնակարանը կամ տունը, առանձնատունը, դրա արժեքը արդեն խնդիրներ են, հարցեր են առաջացնում։ Սրանք այս երկու կարևորն են, բնականաբար այդտեղ կարող են լինել նաև մասնագիտական ունակություններ եւ այլն, դրանք նույնիսկ շատերի դեպքում վստահ եմ, որ բավականին բարձր մակարդակի վրա էլ կլինի։ Ես օրինակ այսօր ՏՄՊՀ-ի հետ կապված ես նշեցի, որ ըստ էության այստեղ ես չեմ կասկածում ձեր նախորդ կազմի մասնագիտական ունակություններին, ավելին ասեմ, շատերի մասով վստահ եմ, շատ բարձր որակի մասնագետներ են, պարզապես այդ մարդիկ կամ կորումպացված են, կամ քաղաքական կամ չեն դրսևորել, այսինքն ինձ ինչ-որ բան ասվել և իրենք չեն դիմացել ու արել են ինչ-որ իրենց ասվել է։ Իսկ վտանգ չեք տեսնում, որ վեթինգի արդյունքում կարող է ավելի վատ իրավիճակ ստեղծվել, քանի որ դա այլ է նշում, որ օրինակ փոխարինողներ չեն լինի այն դատավորներին կամ այն շրջանակին, ովքեր վեթինգի արդյունքում կհեռանան աշխատանքից։ Ինչ վտանգ, ասենք կորումպացված ու անարդար դատավորին, դատավորից ավելի վատը ո՞վ է։ Կորումպացված եւ անարդար դատավորից ավելի վատ չկա, կարող է լինել իր նման եւս մեկը, բայց ավելի վատ չի կարող լինել։ Իսկ այդ գործընթացը վեթինգի կողմ կլինեք, որ նաեւ օրենսդիրում կամ այլ ոլորտներում կիրառվի, քանի որ պատգամավորներն էլ նման կարծիք ունեն։ Ես պատրաստ եմ ենթարկվել վեթինգի, թող ստուգեն չափազանց դառնալուց հետո իմ բոլոր գործողությունները, ես կոնկրետ որևէ խնդիր չունեմ։ Իսկ ինչ է կարծում, իմ քայլի խմբակցությունը կարող է լինել պատգամավորը, ովքեր խնդիր կունենան վեթինգի արդյունքում։ Չեմ կարծում, բայց ստուգենք տեսնենք, չեմ կարծում։ Ես ինքս պատրաստ եմ, ես իմ մասով կարող եմ հստակ ասել, որ եթե այդպիսի կարիք լինի, ապա պատրաստ եմ։ Եվ հիմա կարծում եք, որ հիմա էլ ճիշտ ժամանակը այդպիսի գործընթաց սկսելու, քանի որ շատ նշում, ինչու հենց հիմա, ինչու դատարանների մուտքը փակելուց հետո։ Ես նույնիսկ կարծում ավելի շուտ պետք է սկսվել։ Հեղափոխությունից անմիջապես հետո պետք է սկսվեր։ Հիմա գործընթացները եղել, աշխատանքները շատ են եղել, գործադիրը ծանրաբեռնված է եղել, հետո օրենսդրական, ուրեմն օրենսդիր աշխատանք, ընտրություններ, ընթացքում Երևանի քաղաքապետի ընտրությունը, հասկանում եմ նաև այդ ամեն ինչը, բայց նույնիսկ կարելի ասել, միվանել ուշացրել ենք։ Եվ շատ են նշվում, որ չպետք է դատարանների մուտքեր արգելափակվել, եթե վարչապետը պետք է այդպեսի կառուցողական ելույթ ունենար եւ արտահայտեր իր ծրագրերը, այսինքն դուք համակարծիք չեք քննադատությունների հետ, որ ես այդտեղ այդ արգելափակվել բառը ես չեմ օգտագործի, որտեղ ես տեսել եմ ոչ մի բան չի արգելափակվել, որտեղ նույնիսկ եմ ասում, որտեղ որ ես տեսել եմ, այդպեսի բան չի եղել, այսինքն չի եղել դեպք, որ ինչ-որ մեկը ուզենա մտնի կամ դուրս գա իր այդ մուտքի ելքը խոչընդոտվել, դա իմ դա սիմվոլ ակցիա է, ես այդպես եմ ընկալել եւ մինչեւ հիմա էլ այդպես եմ ընկալում։ Ինչին միտված ակցիա է, որ քաղաքացիները իրենց դժգոհությունն են արտահայտում Հայաստանում անարդարությունից եւ դատական իշխանությունից, եւ այդ սիմվոլիկը, ուրեմն միջոցառման միջոցը փորձում է երկխոսության մեջ մտնել դատական իշխանության հետ, այսքան բան է, այսինքն դա ես այդպես եմ ընկալել ամբողջ պրոցեսը։ Եվ այդ ակցիայից դուք էլ հա ընկալեցիք, որ ժողովուրդները դժգոհ դատական համակարգից Ին ժողովուրդը ոչ իհար բոլոր ընդհանրապես մենք քայլ եք մեզ այդ յուրաքանչյուր եկեք, եթե մի հատ գործ ունենում դատարանի հետ, ինքը իր ներսում, իր այն հոգու խորքում ինքը վստահում է դատարանի արդարությանը, լինի դա վարչական վճիռ, թե լինի քրեական, թե ինչ որ այլ ոլորտ, եկեք անկեղծ լինենք, մենք հավատում ենք մարդկանց մեջ, առաջի բանը որն է,
ինքը ո՞նց անի, որ այդ վճիռը իր դեմ չկայացնեմ, որովհետև ինքը գիտի, որ եթե մի բան ինքը չանի, ուրեմն իր դեմ են դա լինելու, այն մյուսն է անելու։ Այսինքն այստեղ նույնիսկ եթե անգամ արդար լինի այդ միջավայրը, նույնիսկ եթե դատավորը արդար լինի, արդար վճիռ կայացնի, բոլորը, կողքից նայողները, մեղավորը, անմեղը, բոլորը այնուամենայնիվ այդ վստահության պակասը լինելու է։ Այսինքն այստեղ այդ ընդհանուր տպավորությունից է դա գալիս, եւ բայց այդ ընդհանուր տպավորությունը մեկ օրում չի ձևավորվել, չէ՞։ Իմ կարծիքով դա եկել է սովետական ժամանակներից այդ անարդարությունը, եւ ոչ միայն հիմա շարունակվում է։